մի խոսքով պապիկները կարող են շարունակել հազալ, իսկ թորնիկները չպետք է ծխեն և պետք է առողջ մնան և սիգարետի օդ նրանցից չպետք է գա։ Ինչի է դա պետք։ Այսօր մենք տեսնում ենք, որ սիրտանոթային հիվանդությունները հիմնականն են որպես մահացության պատճառ Հայաստանի տարածքում, որ սիրտանոթային հիվանդությունները մոտավորապես ՀՆԱ-ի մեծ մասը, որը ուղղվում է առողջապահության, քաշում են իրենց վրա և վատ ազդեցություն են թողնում երկրի զարգացման վրա։